Ողջունում եմ ձեզ հարգելի հայրենակիցներ։ Այսօրվա քննարկվելի խնդիր իրականում շատ ավելի խորն է, քան մենք կպատկերացնենք։ Այսօր մեր փոքրիկ երկիրը կանգնած է անդունդը գահավիժելու առաջ, և թվում էր, թե իմ բազմադարյան իմաստուն ազգը պետք է որ կողմնորոշվեր ու արթնացներ իր Չարենցյան ամբողջներին, բայց ավաղ ոչ։ Ամբողջները հանգիստ նիրհում են անուշ քնով ու երազում պայծառ դուխով ապագայի մասին։ Աշխարհը երում է, տարածաշրջանում խելահեղ պրոցեսներ են հասունանում, իսկ մենք սուրճ ու քյաբաբ ենք ըմբոխնում էլիտար սրճարաններում, ու այս ամենը դիտում ենք ոնց որ վավերագրական ֆիլմ։ Հարյուրամյակներ շարունակ ինքնությունը կորցրած Հայաստանս ապաստան էր գտել իր իսկ տարածքներից մի փոքր տարածքում, 1/50 մասում իր տարածքների, ի շնորհիվ ԽՍՀՄ-ի։ 70 տարի շարունակ զարգանում, բարգավաճում, հզորանում էր ազգս ամեն առումներով, երկրագում դ սկսել էր ճանաչել ու ընդունել երկիր Հայաստանս, սկսել էր ճանաչել ազգություն հայը, սկսել էինք պահանջատիրական շարժումը, խոշորագույն երկրները մեկը մյուսի հետևից եղերն էին ճանաչում, Արցախ ազատագրեցինք ու սկսել էին ճանաչել ճանաչման Արցախի ճանաչման գործընթացը։ Եվ այս ամենը անկասկած մեր ամենահիմնական, ամենամոտ դաշնակից եղբոր Ռուսաստանի Հովանու ներքո էր։ Սակայն երևի շատ էինք ինքնահավան ու ինքնավստահ դարձել։ Եկան իշխանություններ, որոնք այնքան այլասերվեցին ու լկտիացան, որ Չարենցյան ամբոխները նրանց անվանեցին նախկիններ ու ընտրեցին իբր դուխովներին։ Այս ամբողջ նախկին դուխով խաղերը նախորդ ծրագրավորած գլոբալ պլան էր։ Պլան, որ պետք է հիմնահատականեր 70 տարվա նվաճումները, Արցախը, եկեղեցիս, հավատքը, նույնիսկ եղերնը։ Ծրագրավորողների մոտ այս պլանը հաջողվել է։ Հաջողվել է, որովհետև ազգիս կեսը, նորից եմ ասում, սուրճ ու քյաբաբ են ոչխնում, իսկ մի փոքր մաս այս ծրագրի համար ստացած փողերը մեջ-մեջ է անում դիմադիր ու ընդդիմադիր դավաճանների միջև։ Մնացել են ծրագրի նախավերջին ու վերջին կետերի կատարած են։ Դա Զանգեզուրի միջանցքն է և վերջնական թուրքի հետ եղբայրություն հաստատելու համար եղերնի հերքումը։ Համոզված եղեք, որ երկուսի շուրջ վաղուց արդեն պայմանավորվածություն կա։ Դրա համար անհրաժեշտ է վերջնականապես կապերը խզել Ռուսաստանի հետ, ինչի գործընթացը նույնպես ավարտին է մոտենում։ Հիմա որոշ պատմություն չիմացողներ ցնծության մեջ են, հարգելի հայրենակիցներ։ Նրանց թվում է, թե հեսա Եվրոպա են մտնելու։ Ասեմ ձեզ, որ ուկրաինացիք 14 թվականին Մայդան սարքելով նույն ռեժիսորի փողերով նույն լոզունգներն էին բղավում։ Արդյունքում ինչ եղավ։ Արդյունքում Ուկրաինայի կեսը Ուկրաինան կորցրել է, իսկ մյուս կեսի ժողովուրդը իրոք Եվրոպայում են, բայց փախստականի կարգավիճակում։ Դրանից առաջ Վրաստանի օրինակը բերեմ։ Գորում էին, գոչում էին, ի վերջո հասան այն բանին, որ կորցրեցին Օսեթիան, Աբխազիան։ Իմ հարգելի, իմ սիրելի եղբայրներ և քույրեր, խնդրում եմ, հավաքվեք իրար շուրջ, մի հավատացեք փողով միտինգ կազմակերպողներին։ Հեղափոխությունները արձակուրդով ու հանգստյան օրերով չեն լինում, հեղափոխությունը լինում է կրակի պես, արագ ու ամբողջական։ Օր առաջ ազատվեք թե ներկաներից, թե նրանց բերող նախկիններից։ Ինչ է հարկավոր Հայաստան ոտի կանելու համար։ Մի բան, վերականգնել եղբայրական հարաբերությունները Ռուսաստանի և մնացած ԽՍՀՄ երկրների միջև, որոնք իրոք բարի դրացական հայացքներ ունեն Հայաստանի նկատմամբ։ Կներեք, շատ քիչ է ժամանակս, դրա համար չեմ կարող ձեր հետ կապնվել անմիջական կապով, ձայնագրումս եմ ուղարկում։ Շնորհակալություն։ Շատ հարգանքով, Արմեն Մարտոյան, Սամվել։